Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Բոլորիս ցանկանում եմ կամք, երանգ, աշխատասիրություն և ուժ, մինչև վերջ պայքարելու և նոր ու ազդեցիկ հաղթանակներ ունենալու համար։ Թող ձեր ճանապարհներին միշտ լինեն մրցակիցներ, քանի որ միայն պայքարելով կարելի է կատարելագործվել և հասնել այնպիսի ազդեցիկ նվաճումների, որոնք հետագայում կդառնան հպարտության առիթ և կմիավորեն մեզ։ Շնորհավոր նոր տարի և Սուրբ Ծնունդ։